di Europa server. Testare. Ma c'è il hangar, non sono caso. Oh, hangar, non so. Torres, lo drazzino, non so. Server փոխեմ Երևան։ Երևան չէ, Եվրոպա։ Չի տալի, ես դե Եվրոպա։ Ինչ? Եվրոպա չի տալի։ Դիտի, անպայման դիտա, դեր չկա։ Ինչ ա գրած օրինակ։ Տալիս են պամինես, մենակ տալիս ա ի Թբիլիսի, Թուրքիա։ Սեր չկա, բրատ, է։ Որտեղ ես անում սպիդ տեստը, սպիդ տեստ, գետնետ։ Ոնց կարա չտա, բրա, ավսուրդ կլնի։ Դու տեղ չկա, որ դու գրես։ Գրիպա, Լյուքսեմբուրգ կամ չի գիտեմ, Բերլին, Համբուրգ, տենց ու բան։ Դրաբաշ, հիմա սունդուկների մեջ դրաբաշ, ես է դրաբաշ։ Չաղ, ինչ եղա։ Գրի Փարիզ։ Դրաբաշ չունեմ արա։ Բարև, կաղա սպանես։ Կաբ չունի որ եմ կան, հավորը Փարիզա բերը։ Վրծիցի, չէ կաբ չունի։ Վրծիցի։
մի հավեսով նստել էր ինձ երկրակում։ Շարվել չգիտես։ Մարդ եկավ։ Յոթանաս։ Բասի վրատս։ Յոթանասուն նորմալ է, խաղիցը։ Տակ։ Չախ, դու ստրիմը նայել է։ Սխեն սաղին վրա գալ է աղբեր։ Կինդ գրավիչ։ Հինք կիլ եմ արդնարը, սաղին սատկսում եմ նույն տեղում։ Գրավի չորոսա, խպնված, խպնված եմ, ոնցով ստրիմ սնայպեր անեն ընգեր, ստրիմ սնայպ ոնցով անեն, այդ ես տպավորությունը։ Ես ամեկը մի տերես կրպի, ինչա? Ու լես ապել ավ ես։ Դուք դիտեն էի ոնց էի խպնում ոչտը։ Բանը, մետ շիլդը լներ, ոպշի 135 ա շիլդը, լավ չի հետի։ Սխի չի շարում։ Հա, միատ շիլդ մեկ է։ Չի շարում, ունգեր։ Հայ, հազիվ դրեց, հոստեղ էր բաշնիքը։ Չէ աղբեր, պատրոն է չի վերցնում, նայի։ Հորը սա է պատրոն է չի վերցնում։ Նա պինգըք։ Նայի է նա։ Ես ինչ հարա։ Չի խպում, նայի։ Կժվավ դարո։ Մարդ եկավ։ Խպտված ես արա։ Ի։
اوفي لاو Աթորին, աթորին։ Ներվայնաց այս, ինչ արա։ Սխմամ չի վերցնում։ Աթորին դիվիվիկ ճան։ Կոնչիկ ճան։ Չեմ կա հիմա ես ոչ մի բան անեմ։ Դի աթորին։ Սխաղը չի գիտեմ խի ասեն սխպնվել։ Չեր խպում ընգեր։ Որա սարև։ Ես իմ որտեղ փեցի չեմ հիշում։ Կրիշը չէ։ Կրիշը։ Բայց իր ռեսուրսը, ո՞й հեսա։ Եվ նա։ Լավա, ոչինչ պետք չի իրան։ Խփտվել այս խաղը, ա։ Շատ են ինչ-որ սերվերները ծանրած շապ է։ Հնա մարդ։ Ուշվում է։ Ուվ։ Լավն էր, շատ լավն էր։ Բացեց խպի։ Հետ եմ ասում, ես էկուսը համատեղել եմ իրար հետ, հեմա ռուբոն ասում է չես կարել ավգրակ ես ուշար ես։ Սեսար ես ույնակ կարայի վրայի պախնեի վերև հելնեի և այլ և այլ, բայց ասի իմ ձևով խպեմ։ Կարելի համատեղել, հենա ավտո եմ տենում։ Յոթ հատ քիլ, յոթ հոգի մնացել է։ Հոպես ովգրակ է սնայպերով։ Ա, տեսա։ Սնայպեր բչուն են այդ, այմ այդ աշկը թապ էր։ Մի հատ բան ադրե, մի հատ աստիճան ադրե, նայմ ես, ու դրա հետևի սնայպերով են տղուն ախպում։ Ես ես տերը աշարեցա։ Այ նուբ, վայ։ Կաղա բայց կարատա աշկիս, էլ իշկան է նուբ լնի։ Սնայպերով է, է։ Կաղա մի ամիտ կպնի է, շատ գիտեմ։ Չարժվի ապ է, չարժվի։
Этого краком. Этого. Вай. Ара хар хестен с бананом ду. Ова ура. Ինչ-որ մեկ ինձ խփում է, ես չեմ տենում իրան։ Կարանտեսանելի է լինի։ Չէ, չի կարանտեսանելի խփի վրա։ Խփում է բանին, այդ անտերին սարկածից։ Հա, խփում է։ Ես որտուց ես խփում դու արա։ Հլը խփում է։ Ты антилечу, что ли? Сейчас, сейчас.